Հունիսի 16-օրին մոտ Լոռու մարզի Սպիտակի տարածաշրջանի Քարաձոր համայնքի հանգստյան գոտում լճակում խեղդվել է Շիրակի մարզի Ախուրյան գյուղի բնակիչ 22-ամյա Հարություն Վաչագանի Կնյազյանը։ Հարութն այստեղ ընկերների հետ հաճախ էր լինում, այս անգամ էլ երեք ընկերոջ ու եղբոր հետ էր։ Սովորականի նման կերել խմել էին, եղբայրը որոշել էր լողալ ջրում, բայց չէր ստացվել։ Հարությունը տեսել էր, ինչպես է եղբայրը կամաց ջրի տակ անցնում, նետվել էր օգնության։ Ափին հանգստացող տղաները եղբորը ափ էին հանել, Հարութին փրկել չի հաջողվել։ Օգնության հասած Լոռու մարզային փրկարարական վարչության Սպիտակի հրշեջ փրկարար ներին մնում էր սպասել փրկար արջոկատին։ Ելնելով ռելեֆից, լճի խորությունից եւ վիճակից հաշվի առնելով, որ 20-25 սանտիմետրից տեսանելիություն չկար, կատարվեցին վերջերյա որոնողական աշխատանքներ։ Այսպիսի դեպքերի դարըփորձ փրկարարական ջոկատն արդեն ունի։ Նրանցից կես ժամից փոքրինչ ավելի պահանջվեց Հարություն Կնյազյանի դին գտնելու եւ ապահանելու համար։ Արջևում ամռան ամիսներն են հանգստյան սեզոնը, իսկ Լոռու մարզում նմանատիպ լճերը խորը եւ սառը շատ են։ Փրկարարական վարչությունը որերորդ անգամ կոչ է անում հանգստյան գոտիներում ուշադիր լինել, ոգելից խմիչք օգտագործելուց հետո մոռանալ ջրի մասին, չվտանգելով սեփական կյանքը, ուտելուց հետո եւս ջուր մտնելը հակացուցված է։ Ուղղակի անհնար է ցանկացած լճի մոտ, ցանկացած գետի մոտ փրկարարական ուժեր պահել։ Պետք է հաշվի առնել, որ մենք ինքներս պետք է հասկանանք այդ վտանգը մեզ է սպառնում։ Ուտելուց հետո չլողանալ, ոգերից օգտագործած չլողանալ, իսկ փոքր երեխաներին ընդհանրապես, նույնիսկ այն ամենափոքր գետակների, արվակների մոտ էլ հսկողության տակ պահել։ 22-ամյա Ախուրյանցու մահը այս տարի Լոռու մարզի համար առաջին, հուսանք նաև վերջին ողբերգությունը կլինի։ Աննա Պեչենևսկայա, Արտակ Բրուտյան, Մոլորակ։